Հայաստանի Հանրապետության ծնունդը մեր դարավոր իղձն էր, որը իրականություն դարձավ 1918 թվականի մայիսյան հաղթանակների շնորհիվ։ Բաշ-Ապարանի, Ղարաքիլիսիայի և Սարդարապատի ճակատամարտներում հաղթեց բռնկված ժողովրդական ոգին, և մայիսի 28-ը դարձավ մեր ժողովրդի վերապրումի ու հավերժության խորհրդանիշը։ 1918 թվականի մայիսի 28-ին մենք վճռական քայլ կատարեցինք հայոց պետականությունը վերականգնելու դարավոր ճանապարհին։ Հաստատագրեցինք մեր լինելությունը, և արդեն 97 տարի հավատարիմ ենք այդ խորհրդին, կառուցելով մեր ապագան, հզորացնելով մեր Հայաստան հայրենիքը։ Մայիսի 28-ը Հանրապետության օրը ավանդաբար մեծ շուքով է նշվում։ Այս տարեդարձին էլ ոստիկանության պետ գեներալ լեյտենանտ Վլադիմիր Գասպարյանն ու ոստիկանության բարձրաստիճան սպաներ այցելեցին Սարդարապատի հուշահամալիր, ծաղկե պսակ ու ծաղիկներ դրեցին մեր անցյալն ու ապագան խորհրդանշող հուշակոթողին։ Այստեղ Սարդարապատում իրական ու տեսանելի է, անքննելի ճշմարտությունը, միասնական ժողովուրդն անպարտելի է։ Այս տեսանյութը փոքրինչ անսովոր է մեր հաղորդումների համատեքստում, ահազանգով, կրակոցով կամ հանցագործության բացահայտումով չենք սկսում, թեև մեր հերոսի ծառայությունն արդեն 50 տարվա պատմություն ունի և ամենօրյա շարունակություն, 8-ից 30-ին աշխատավայր մտնելով։ Ոստիկանության մշակույթի կենտրոնի ադմինիստրատոր Վահան Նաջարյանի ու մեծից փոքր բոլորս Վանիկ գիտենք, աշխատանքային կենսագրությունը նույնանում է ոստիկանության մշակույթի կենտրոնի պատմության հետ, նրա հիմնադիրներից է և օրինաչափ է կեսդարյա ջանքի գնահատումը։ Մայիսի 25-ին ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի հրամանով մեր Նաջարյանը պարգևատրվեց իրավակարգի ամրապնդման համար մեդալով։ Ուղիղ կես դար առաջ 1965 թվականի մայիսի 25-ին բացվեց ոստիկանության մշակույթի կենտրոնը։ Սովորում էի Երևանի Պետական համալսարանում և աշխատում էի Մոսկվա կինոթատրոնում որպես առաջատար մասնակետ։ Երբ որ մշակույթի կենտրոնը արդեն բացումն էին անում, պետք էր մասնագետ, որը վերազիներ, այսինքն ձայնային սարքավորումների, լուսային սարքավորումների, նստարանների տեղադրման և այլ, հրավիրեցին ինձ մշակույթի կենտրոն, որ այդ բոլոր աշխատանքները կատարեմ։ Երևան քաղաքի իմ սերնդակիցները դեռ հիշում են, այն ժամանակ կոչվում էր Մոպի կլուբ, հիմնականապես կինո քննարկումների, կինո լեկտորիների, բան այդպիսի միջոցառումներ էին կատարում։ Մշակույթի տանը ոստիկանությանը նվիրված միջոցառումներ շատ են կազմակերպվել և այսօր էլ կազմակերպվում են մեկը մյուսից լավ գեղեցիկ, բայց ես պարբերաբար հիշում եմ և իմ հիշողությունից չի ջնջվում նրանցից մեկը, տարիներ առաջ Ալեքսանդր Հեքիմյանի նվիրված հուշ երեկոն, պատմում է Հոբելյարը։ Մշակույթի կենտրոնում համակարգի աշխատակիցների համար կազմակերպում էր շախմատային մրցումներ, գավաթը շահեց մեր մշակույթի կենտրոնի համատեղ թիմը, որի համար մինչ օրս ես պահպանում եմ, սա ինձ համար, ոնց որ ասած, մեր ձեռքբերումն է մշակույթի կենտրոնի։ Այս սափորը մեզ էր նվիրել Վրաստանից, մշակույթի գործիչներին հրավիրել էինք Հայաստան, այստեղ փառատոն կազմակերպելու համար։ Մինչ օրս սա էլ ինձ համար թանկ նվեր էր։ Վանիկ Նաջարյանի աշխատանքային կենսագրությունը հարուստ է այսպիսի հուշերով, և դժվար է պատկերացնել ոստիկանության մշակույթի կենտրոնն առանց նրա ուշադիր ու հոգատար հայացքի, անհանգիստ բնավորության, ամենօրյա հոգատարության ծաղիկների խնամքից մինչև դահլիճի ցուցասրահն ու լուսաձայնային սարքավորումները։ 1975 թվականից մինչ օրս մշակույթի կենտրոնում հիմնովին աշխատանքներ, կապիտալ վերանորոգման աշխատանքներ չէր կատարվել։ Այսօր ի շնորհիվ ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի մշակույթի կենտրոնում շքամուտքից մինչև դահլիճ վերանորոգման աշխատանքներ կատարվեց, վերազինվեց ձայնային սարքավորումները, լույսային սարքավորումները, բեմահարթակը մեծացվեց, որովհետև միջոցառումների ժամանակ բեմը շատ փոքր էր, ինչը մեզ հնարավորություն է տալիս ավելի գեղեցիկ միջոցառումներ կազմակերպելու։ Մշակույթի կենտրոնը երիտասարդ հասակից համարվել է իմ երկրորդ տունը։
Եվ այսպես 50 տարի ամեն օր նվիրումով, որ շարունակվում է։ Thank you.